Վերջին ժամանակները Սախալքալաքում եւ մունիցիպալիտետի գյուղերում կատարվել են մի շարք վերանորոգման աշխատանքներ Ախալքալաքի քաղաքապետարանի կողմից, որոնցից ամենակարևոր եւ լայնամասշտաբներից մեկն է Ախալքալաքի Մարտունի գյուղի կամուրջը։ Ինչպես շատերն են հիշում, երկար տարիներ կամուրջը գտնվում էր ոչ կայուն վիճակում։ Մեքենաների երթևեկությունը լուրջ վտանգիտակ էր։ 2023 թվականին Ախալքալաքի քաղաքապետարանի կողմից որոշվեց եւ կատարվեց կամուրջի կոպիտալ վերանորոգում, որի արդյունքը դուք տեսնում եք ինքներդ։ Մարտունի գյուղի կամուրջի վերանորոգման համար ծախսվել է 708.925 լարի գումար։ Ախալքալաքի մունիցիպալիտետի ադմինիստրացիոն երթևեկությունի մդինարը Փարավանզի Սամականը Խիդի მშენებლობა სამუშაოები უკვე დასრულებული აღნიშნული ხიდი სოფლის მოსახლეობისთვის უსაფრთხო და კომფორტული გადასადგილებლად მნიშვნელოვანია. ინფრასტრუქტურული პროექტის თანხა ადგილობრივი ბიუჯეტიდან გამოიღო. პროექტის სახელშეკრულებო ღირებულებებს შეადგენს 708000 ლარი. სამუშაოები შეასრულა შეფასდა საგზაო სამშენებლო კომპანია ნომერ ორმა, რის შედეგადაც სოფლის მოსახლეობას უსაფრთხო გადაადგილება უკვე შესაძლებელია.